Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Նա Մոսկվայում կմասնակցի Համաշխարհային ատոմային շաբաթ խորագրով համաժողովին։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեին ծննդյան օրվա առիթով։ Ուղերձում վարչապետը նշել է, որ մեծապես գնահատելի է Վրաստանի ներդրումը Հայաստան-Վրաստան ռազմավարական գործընկերային հարաբերությունների առավել խորացման և առկա ներուժի շարունակական իրացման հարցում։ Նյու Յորքում Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Ավստրիայի եվրոպական և միջազգային հարցերի դաշնային նախարար Բեատե Մայնլ Ռեյզինգերի հետ։ Զրուցակիցները քննարկել են Հայաստանի և Ավստրիայի միջև երկկողմ հարաբերությունների դինամիկ զարգացմանն ուղղված նախաձեռնությունները։ Արարատ Միրզոյանը և Բեատե Մայնլ Ռեյզինգերը անդրադարձել են նաև տարածաշրջանային զարգացումներին, նաև բազմակողմ հարթակներում գործակցության հարցերին։ Թայլանդի մայրաքաղաք Բանկոկի Վաջիրա հիվանդանոցի մոտակայքում հսկայական փոս է առաջացել՝ կաթվածահար անելով երթևեկությունը և վնասելով ենթակառուցվածքները։ Տեղեկությունների համաձայն, առաջացած փոսը 50 մետր խորությամբ ձգվում է մոտ 900 քառակուսի մետր։ Հրապարակված կադրերում երևում է, թե ինչպես է ճանապարհի մակերեսը դանդաղորեն իջնում, քանդելով մի քանի էլեկտրական սյուներ և վնասելով ջրատար խողովակները։